Շինուհայր կենտրոնում խոշորացված 8 համայնքների բնակիչները համայնքի ղեկավարի ավականու պաշտոնում առաջադրված թեկնածուներին իրենց մտահոգող հարցերն առաջադրելու վերջին հնարավորությունից են օգտվում։ Քարոզարշավն այսօր ավարտվում է։ Սյունիքի մարզի ամենամեծ համայնքում հանդիպումը բավականին թեժ մթնոլորտում անցավ։ Հանրակրկվեի արդյունքներով ձևավորված Տաթև համայնքի կենտրոնը լինելու է Շինուհայր գյուղը, սակայն համայնքի ղեկավարի պաշտոնում իշխանությունները խրախուսել են Տաթև համայնքի ղեկավար Մուրադ Սիմոնյանի մասնակցությունը։ Ինչպես է ստացվել, որ 8 համայնքներից հենց Տաթև համայնքի ղեկավարն է առաջադրվել, հարցի շուրջ իրենց մտահոգությունն են հայտնում շինուհայրցիները։ 8 գյուղապետերի հետ իրանք լրիվն են, իրար հետ շատ լավ հարաբերության մեջ են։ Խի այսօր հատկապես ինքնամնացել կոնկրետ գործող տեխնատ։ Դնի արդար, մաքուր ընդհանրապես։ Տեխնասության առաջադրանքը կատարվել է մեր համայնքի ղեկավարների կողմից և Հայաստանի Հանրապետության Հանրապետական ուսակցության առաջադրանքը։ Յոգրորդը, որ դուք մտահոգում եք, որ կլնի արդյոք ազատ ու արդար ընտրություն, իհարկե բոլոր տերերներ, դիտորդներ կլնեն, իդեմ հանձնաժողովներ են, իդեմ վստահված անձեր են, ինչի մասին է խոսքը։ Մայիսի 17-ի տեղական հանրակրկվեի արդյունքներով Սյունիքը բավականին բարձր ցուցանիշ էր արձանագրել։ Մասնակիցները նաև հետաքրքրված էին, որքանով էին համայնքի բնակիչները կողմնակից խոշորացմանը և արդյոք ներկայացված վիճակագրությունը իրական պատկերն էր արտահայտում։ Նաև մի քիչ խայտառակ տվյալներով 96% ավել, ես չգիտեմ, ինչու է դա այդպես էր։ Ես ուզում եմ հարց բոլորին տալ և նաև մեր հարկաշար տեխնոլոգիաները, որոնք ընդգրկված են նաև այդ process-ների մեջ։ Արդյոք այդ արդյունքները, տոկոսները իսկապես արտահայտել է ժողովրդի կամքը։ Քանի որ կար այդ ծրագրում, կար այդպիսի խոսակցություն, որ անկախ դրանա գնաք, որ տակ այո, այո, ոչ է տակ էլի այո, որտեղ պարտադիր դա պետք է կատարվի, ժողովրդը գիտակցելով, որ այո, ոչ է տակ էլի այո, բնականաբար գնացին այդքան, այդ հիմնական պատճառը։ Հանդիպմանը մասնակցող ավականու պաշտոնում առաջադրված թեկնածուները նկատում են ավականու ինստիտուտը վերջապես գործող պետք է դարձնել։ Ավականը, երբ որ լինի իր տեղում, ավականը, երբ որ ձևավորի բյուջե, արդա քրտիները, հարակիցան գործտվել ավականում եւ հարակիցան ավականում։ Այդ ժամանակ իծումը սայդտեղի շարժումի նաեւ քրտիների դեմոդիկանը։ Ինչ վերաբերում է համայնքների խնդիրներին, ապա թեկնածուները դրանց լուծման իրենց տարբերակներն են ներկայացնում։ Հիմա 8 համայնք, բյուջեականը 150 միլիոն։ Ինձ թվում է 180 միլիոնը կարելի է մի ընտանիքի նման ծախսած։ Կարող է Տաթևն ունենալ մի հատ խնդիր, 180 միլիոնից 50 միլիոնը կարող է Տաթևի խնդիրը ավելի շատ տեղադրես, ըստ ժամանակով սահ կատարվի։ Շինուհայր կենտրոնում թեկնածուների հետ հանդիպում քննարկումը կազմակերպել էր Գորիսի մամուլի ակումբը։ Նախագահ Սուսաննա Շահնազարյանն ընդգծեց, որ Շինուհայրում երիտասարդ կամավորների միջոցով տուն առ տուն այցելություններ են կազմակերպել, պարզելու համար, որքան մարդ է գտնվում արտերկրում, հորդորեց աչալուրջ լինել և տեր կանգնել իրենց ձայներին։ Կոնկրետ Շինուհայրը, որը մարզի ամենամեծ համայնքն է, ընտրողների 16.2%-ը գտնվում է Ռուսաստանի Դաշնությունում, Գերմանիայում, Թուրքիայում, Ամերիկայում։ Այսինքն դուք պետք է հաշվեք, որ ձեր կոնկրետ Շինուհայրի և մեկ հոգի մահացած է, բայց նրա անունը կա ընտրացուցակում։ Ես ուզում եմ, որ դուք որպես ընտրողներ հաշվի առեք նման մանուտներ, որպեսզի ձեր քվեն, որ թեկնածուին անկախներին ում ուզում եք, ձեր ձայնը չկորչին։ Թեև հանդիպումը թեժ մթնոլորտում անցավ, այնուամենայնիվ թեկնածուները կոչ արեցին անկախ ընտրությունների արդյունքներից լինել համերաշխ և համատեղ փորձել լուծել համայնքների առջև ծառացած խնդիրները, դահլիճից հեռացան միմյանց ձեռք սեղմելով։